խոշոր վիթխարի, ժեռ դարագլխի ապառաժ կրծքին կանգնել է խրոխտ ու անդրդվելի մի կույր պատանի ու երազում է անեզր ու բարի հավերժի մասին։ Լուսնոտ մի ուրու կարծես քարացել ու համրացել է արյունոտ մթնում ու նայում է լուռ, նայում է անդուլ կույս հեռուներին։ Ճակատը պարզած նենգ քամիներին կանգնել է անխոս քարե պատանին, ձեռքը ճակատին ու սպասում է լուռ նոր այգագալին։ Ու դարն է անցել վիերով այս մութ, մահեր են հոսել գետերով անկուշտ ու ոչինչ, ավաղ ոչինչ չի փոխել հունն ունայնության։ Եվ կյանքն է սառել աչքերում նրա ու քարացել է ակնթարթն անթարթ նրա աչքերում ու համրացել են բիբերում նրա երազանքները անմեկին ու լուռ։ Եվ դեմքին նրա ուրվագիծ դարձած ժպիտն է թառել, իսկ կույր աչքերում ավետիս կանչող արցունքն է սառել։ Բայց կանգնած է նա, կանգուն է էլի, ու ոտքերի տակ լեռն է հայրենի, ու ոտքերի տակ հին հիմնաքարն է նոր արարումի։ Ու ձեռքում նրա խաչն է հաշտության, ու կրծքում նրա լույսն է հայտնության։ Ու կանգնած է նա սեգ դարագլխի շեմին ամեհի, կանգնած է անխոս ու անդրդվելի և սպասում է լուռ, սպասում անվրդով լույս այգագալին։ Կանգնած է որպես հավիտենական վկա ամենի, որպես փաստ կյանքի և որպես պատգամ անբեկանելի ու անմեկնելի։ Կանգնած է շեմին այն նույն Եդեմի, ուր խավար ու լույս զտվեցին մի օր։ Կանգնած է սեմին այն նույն անցյալի, ուր Սոդոմ Գոմոր ջնջվեցին մի օր։ Կանգնած է որպես քերովբե անգութ, և կանգնած է նա որպես սերովբե լուռ ու բարեգութ։ Կանգնած է որպես լուռ ճշմարտություն, կանգուն կմնա որպես հայտնություն։ Ի սկզբանե էր նա, և նա երկնից էր, և նա էր երկինքը։